Ապրիլի 3-ն է 2024 թվականի։ Կրկին բարձրացել եմ իր երկրորդ թարգը, որտեղ իմ հաստոցներն են իմ ձեռքով պատրաստած։ Հիմա էլ որոշել եմ ուլունքներ փայտից գնդիկներով, ուլունքներ, թազբեղներ, մեքենայի մեջ կախվող խաչերի համար գնդերով, այսպես տարբեր չափերի գնդիկներ են, այսպես կլոր գնդեր։ Լսեն, տարբեր չափերի, սրանք դեռ մշակված չեն, սա մշակված տարբերակն է, այս երկուսը, այս հատուկ սարք են, սա Չինաստանից բերված այս սրանով, գնդերը սրանով է հանվում, այս մի ձեռքով հարմար չէ, որ ճիշտ այդ կլոր գունդը հանվում է, որից հետո անմշակ գունդը ես հա որ մեքենան դրելով ծակվում է այդ հաստոցով, հետո ես ստեղ ստանոք ուրեմ մածքեր են բացում վրան, հետո ես որից հետո այդ ուլունքներն է փայտից պատրաստում, շատ սիրուն ուլունքներ են լինում, այսպես վերջնից ձերքը նոր կերել է, այսպես կլոր, հետո ասել ես խաչը ուլունքներով այսպես հավաքվում է, որոշել եմ նաև այս տեխնիկներից պատրաստել, այս տեխնիկը այստեղ մի րոպե, այս ավելի հարմար է, գնդիկներով, հետո մեխանիկական տեխնիկներ, այսպես տեխնիկները լեն պատրաստում, մի խոսքով որոշեցի նորից պարապ ժամանակս լրացնել այդ տեխնիկները, այս խոհարարի կլուխը բանը դրանով է պատրաստված, այդ գնդիկներով են, այս տեխնիկի գնդակը, և այդպես որոշեցի նորից անցնել գործի, հետո էլ քարիկներով երևի աշխատանքը, սա ասել քարիկներով ծովափին նստած են, թրջուններ են թրջում, ապին նստած են,